հաս 25-երորդ երկ երկոց երկ երկոցը 8 գլուխ ունի եւ կրկին աստվածաշնչի այն չատ քիչ ակավաթիվ գրքերից մեկն է որտեղ կարծես հոգեոր թեմաներ չկան եւ հարց է առաջանում ինչու է աստված այս գիրքը դրել աստվածաշնչում եթե ընդերցել եք այս ուտ գլուխները երկերկոց գիրքը գրեթե ոչ փրկության մասին կա խոսք, ոչ ապաշխարության, ոչ հավատքի, ոչ աստծո կամքին հնազանդվելու երկերկոցը սիրո մասին բանաստերցություն է եւ երկ Այսինքն այս դասի 25-րդ դասի վերնագիրն է Սիրո վայելքը եւ ամուսնության սրբությունը։ Սիրո վայելքը եւ ամուսնության սրբությունը։ Վերնագիրը։ Վերնագիրը երկ երկոց։ երկ երկ Շատ հանրաճանաչ վերնագիր եւ բոլորի ծանոթ։ Ինչու է այսպես երկ երկոց՝ ավելի ժամանակակից լեզվով ասած երկերի երկ։, երկ, երկ Եventan aps աստվածաշնչում շատ կհանդիպեք այս կերպին ղերադրական աստիճանի օրինակ թակավորների թակավոր կամ ամենասուրբ վայրը ինչպես է գոչվում սրբություն սրբոց ցանրանից է որ եբրայերեն լեզվում չկա այդ ամենաղերադրական աստիճանը ամենանախածանցը եւ դրա համար эս երկու բարերն են օգտագործվել երկերկոց նշանակում է երկերի երկ կամ ամենաամենակարևոր երկ ու ամենակարևոր երկը Սողոմոնի ամենակարևոր երկը ես ինձ մոտ նշել եմ 3-րդ թագավորած 4-ի 32-ում գրված է որ Սողոմոն թագավորը 3000 առակ է գրել եւ 1005 երկ։ ըսացի 3000 առակ եւ 1005 երկ։ եւ այստեղ Սիրիոյն ունեցարագությունը, ես կարծում եմ, որ եկեղեցու պատանների ու հերիտասերների, մանավանդ պատանների, ախ ամենասիրած Գիրկերից 1-ն իրանք ծածում են Աստվածաշունչը, ցնողները մտածում են Աստվածաշունչը կարթում ռիսկականից Աստվածաշունչը կարթում, բայց ինքը այնտեղ Սիրային պատմություններա, Սիրային նկարագրություններ եւ եւ կարծում եմ, որ լավ են անում, որ կարթում են, բայց պիտի հասկանանք, որ Աստված այս գիրքը միայն պատանների համար չի դրել, Աստվածաշնչյում այլասգիրքը մեզ ուղերձ ունի փոխանցելու ամենասկզբից ուզում եմ զգուշացնել եթե կը լսեք երկերկոցի մեկնաբանություններ որտեղ այդ խորթանիշեր է գիտեք չէ այդ խորթանիշերը օրինակ սասանի նշանակում սասանի նշանակում մարդիկ մտածում են որ երբ որ այսպես գախնի դիտելիկ փոխանցողներ կտեսնեք զգուշացեք Աստվածաշնչում ընդհանրապես գաղտնի գիտելիք չկա, որը որոշակի օտյալների համարա որ իրանք կարանդա գտնեն, իսկ մնացած սովորական մահկանացուներից դա փակված է։ Աստվածաշունչը՝ Փարս գիրքը։ Եվ այս գիրքը փոխաբերություն չէ։ Այս գիրքը գրված չի գաղտնի իմաստով, առաքչի որտեղ թակնված իմաստներ կան, որ հատուկ ընտրված մարդիկ կարող են այդ թակնված իմաստները բացահայտել եւ հոգեւոր ճշմարտություններ փոխանցել մեզ։ Այս գիրքը Սողոմոնի կողմից գրված Սիրերք է, այսինքն սիրո գովաբանության երգ ուղղված Իրկանանցից մեկին։ Ուզում եմ որ մենք հասկանանք որ եթե ինչ որ մեկը վերցնում է եւ այս գիրքը կամ Աստվածաշունչի այլ հատվածներ փորձում է ներկայացնել որպես կոդավորված ճշմարտություն եւ ինքը ապակոդավորում է այդ ճշմարտությունը փոխանցում մեզ այդ ապակոդավորման գործընթացը ամենավտանգավոր գործընթացն է որովհետեւ դու կարող ես ցանկացած բան վերցնել ցանկացած ու թե կո երևակայությունից թե ինչ որ divine ներգործությունով փորձես էստեղ իմաստներ գտնել եւ ապակոդավորել դու կապակոդավորես այսպես այն մեկը կապակոդավորի այնպես իրականում այդպես էլ եղել է եկեղեցու հայրերի մեջ կան որ փորձել են ապակոդավորել աստվածաշունչը եւ երբ որ մի հոգեւորականի հետ էսպես հերակա բանավեճի մեջ էի uh ու ուզում եք ցույց տալ որ եկեղեցու հայրերը անսխալական չեն ասիկա մենք էլ ենք ընդունում եկեղեցու հայրերին չի որ մենք մերժում ենք որովհետեւ հրաշալի հոգեւոր գիտելիք են մեզ փոխանցել բայց իրանք աստվածաշունչ են եւ աստվածաշնչից առավել եւս բարձր չեն կարող լինել անսխալական չեն ինքը ես չեմ կարծում բոլոր Ավանդական եկեղեցու քահանաներն են այդպես մտածում, բայց այդ մարդը պնդում էր, որ անսխալական են հայրերը, եւ այսինչ վերծրեցի ու ցույց տվեցի երկու հայրերի գրվածքներ նույն բանի մասին, որոնք իրար հակասում են։ Բնականաբար սա արդեն ապացույց էր, որ անսխալականություն չկա, եւ զգուշացեք, թե հին դարերի մարտապետների իջակերտավոր, որոնք ապակոդավորում են աստվածաշունչը եւ թե նոր ժամանակների էլի չակերտավոր քարուզիչներից որոնք ապակոդավորում են աստվածաշունչը սասայը նշանակում սասայը նշանակում զգուշացեք որովհետև դա արդեն աստծո խոսք չի եւ շատ հեշտ կարող են ձեզ մոլորեցնել հեսա զգուշացրեցի որովհետև ամենաշատ ապակոդավորումը տեղի ունենում երկերկոցի մեջ որովհետև մարդիկ մտածում են իսկ ինչու ասված թույլ տվել այս գիրքը էստեղ լինի ինչու պիտի սողոմոնի Сиรา սիրա, сиրային ըստ նամակը կամ երկը որ գրել է իր կանանցից մեկին, ձոնել է իր կանանցից մեկին, Աստված թույլ տար որ լինել Աստվածաշնչում։ Ուրեմն, սա այն նշանակում նա նա եւ իրանք ներկայացնում են այն, ինչ որ իրանք են ուզում տեսնել։ Դա արդեն հեշտ է, չգիտեմ, կարաս ընկատամներն է, ատամնաշարն է, գովերքում սրանտած մի, հոգեվորիմաստ կամ քայլվածքնա գովերքում կամ зерկը դրեց ա, բրնակին դրան օծության, այսինքն՝ յուղի այդ կամ օծանելիքի հոտը մնաց, սրան կարելի է ինքնաբերեզ գերացիկ հոգևորի մաստալ եւ այսպես մոլորեսնել լսողներին, դու արդեն ինքդ աստվածաշունչ ես գրում։ Ոչ թե դու ընթանում ես աստծո խոսքը, այլ դու ինքդ նոր աստվածաշունչ ես գրում եւ զգուշացեք այսպիսի խորտա խորտանիշերով ճշմարտություն փոխանցողներից Ես դեռ նաև ուզում եմ զգուշանալ արևելյան եւ արևմտյան մտածելակերպների տարբերության մասին։ Մենք աստվածաշնչի գրքերը ու ուսումնասիրելիս իր մասին խոսել ենք ժամանակակրության առումով։ Եվ արևմտյան մտածելակերպ ինքը փորձում է հերթականություն տեսնի ամեն ինչի մեջ։ Եթե սա գրած է հետոսա, ուրեմն սա սրանից հետո է եղել։ Մենք տենց ենք մտածում, մենք ինքներս արևմտյան մտածելակերպի գերողներ ենք։ Արևելյան մտածելակերպը հերյաները э այդպեսին չեն եւ իրancs մտածելակերպի մեջ իրադարձությունները ոչ թե ժամանակագրական կարգով են հերթականությունը տեղավորվում գրքի մեջ այլ իմաստային կերպով որը մեզ համար բացարձակապես ընդունելի չի մենք երբոր կանցնենք մարկարություններ կտեսնենք որ մարկարները խոսում են մի բանի մասին հետո մեկ ուրիշ բանի մասին բայց այս մեկ ուրիշ բանը որ հետո են խոսում սրանից առաջ ա ը Մենք սա դժվար ենք անցկալում եւ պիտի այս մտածելակերպերի տարբերությունը հասկանանք, որբիսի չ Ինչ որ հոգևոր է, բար, դա բարի մարմնավոր է։ Մարմնավորը, չարո՞ղ։ Ոչ մարմնավորը, հոգևորը բարի, այսպես են իրանք մտածում։ Արևելյան մտածելակերպը եւ Աստվածաշունչը այդպես չի ներկայացնում։ Աստվածաշունչը ասում է, «Ինչ որ Աստծո ստեղծել է, բարի է»։ Եւ ստեղծել է, որ մարդը վայելի եւ երկերկոցը այդ վայելքի գովքն է։ Եվ պետք չի էստեղ այն աստծու ավելի հոգևոր լինել ու ասել չէ, ես, որ գրված է այս այս մարմնավոր բաների, ո՞այլ կա էստեղ։ Սիրո ո՞այլ կա էստեղ, նկարագրված, ինչու՞ եկ վերնագիրը Սիրո ոայլքը եւ ամուսնության սերությունն է։ Սիրո ոայլքը նկարագրված այս գրքի մեջ։ Եվ աստված ուզում է որ մենք հասկանանք։ Բոնդ մտածում են ամուսնական կյանքը մեղք է։ Չարիքը դա մարմնավոր հաճույք է, չարիքի հունական փիլիսոփայություն չեմ ասում, կարդացել եք մնացել է, բայց մեր ամբողջ տարածաշրջանը սրան ազդեցության տակ է։ Աստվածաշունչը ասում է Եբրայեցին 13:4՝ նոր կտակարան ասում է. ամուսնությունը պատվական է եւ անկողինը սուրբ։ Զա դառնում է մեղք Երբ որ դու Աստծո պատվիրանն ես խախտում, երբ որ ամեն ինչին ժամանակ կա, ոնց որ Ժողովող ներսովը ծնում էս նախորդ դասի մեջ, որ դու ժամանակը խախտում ես եւ առաջ ես գնում։ Եվ առանց ամուսնության ունենում ես սեռական կյանք։ Սա բացծություն է համարվում։ Եվ բայց դա չի նշանակում, որ դա սխալ է։ Այսինքն ժամանակից առաջ ընկնելն է սխալ, բայց ամուսնություն Աստծո աչքին պատվական է։ Եվ անկողինը սուրբ, ասում է նոր կտակարանը։ Մենք պիտի հասկանանք Աստվածաշնչի մտածելակերպը, որովհետև հասկանանք Աստվածաշնչի ճշմարտությունները։ Աստվածաշունչը հաստատում է գնոջ եւ տղամարդու միջև սիրո, նաեւ ֆիզիկական սիրո, վայելքի, սուրբ եւ ընտանելի լինելը ամուսնության շրջանակներում նաև երկերկոցը խորհրդապատկեր ոչ թե սա սա է նշանակում նանա նա է նշանակում այլ նաև ինքը խորհրդապատկեր է այն մեծ ցիրո, որը Աստվածաշունչը մեզ հայտնում է նույնպես ամուսնության հետ համեմատության մեջ Քրիստոս փեսա եւ հարս եկեցեցի կամ Եսայ մարգարեության 62-րդ գլխում չեմ նշելին զմոտ, բայց եթե չեմ սխալվում, 7-8 համարներն են։ Աստված ինքը իր ժողովրդի հետ խոսում է։ Եվ իր ժողովրդի հետ խոսում է, որովհետև ժողովուրդը դժվար իրավիճակում է, ծանր իրավիճակում է, ոնց որ այսօր մեր ժողովուրդը։ Կարծես առանց ամուսին մնացած կին լիներ թողված եւ թողված, այսինքն թողել ամուսին ու գնացել է ու իրան տիրություն անող չկա։ Եվ ասում ա, ես է, ես, ինչպես երիտասարդը քույսի հետ եմ ամուսնանում, Աստված Եսայա մարգարեի շուրթերով ախոսում, այնպես ես քեզ հետ եմ ամուսնանալու նմանությամբ։ Եվ քեզ այլևս այլև չեն ասել ու թողնված։ Եվ դու լինելու ես ընդունելի կին, սիրված կին, եւ ես տիրություն եմ անելու քեզ իմաստը սա է։ Եվ իհարկե պայման կա սրան։ Պետք է ժողովուրդը ապաշխարի, պետք է ժողովուրդը դառնա աստծուն, որ այս հարաբերությունը գա։ Բայց Աստված խոսում է սրա մասին եւ համեմատում է որ պիսի մարդը հասկանա եւ Քրիստոս փեսա։ Եվ հարսի եկեցի Գիտեք, համմատությունը որն է։ Կրկին պիտի գնանք այն ժամանակներ ու հասկանանք։ Հասկանանք, թե ինչ էր այս համեմատության իմաստը։ Եթե մենք չհասկանանք հրեական հարսանիքը, ինչպես էլ լինում, մենք չենք հասկանա։ Քեսան գալիս էր, նշանում էր հարսին եւ գնում էր գնում էր տուն պատրաստելու։ Եվ չգիտեր մարդը, ինչքան ժամանակից այդ տունը կպատրաստի։ Եվ հատուկ չեր զգուշացնում գալիս։ Երբ որ պիտի գա ալգալիսեր հանկարծակի եւ այն հարսը, որ իր փեսային սпасում էր, իրեն պիտի միշտ պատրաստ պահեր հարսանից։ Պատկերացնու՞մ եք։ Աղջիկը չգիտի, հիմա ո՞նց է, հիմա նախորոգ, օրեն նշում, վեցամիս առաջ արդեն գիտեն հյուրերի ցանկը, ռեստորանը որտեղ են անելու, ծախսերը գիտեն, եւ այլ եւ այլեն։ Այն ժամանակ չգիտեր երբ ա գալու եւ երբ որ գա՞։ Այդ ժամանակ լինում էր հարսանից։ Եվ հարսը իհյումэг հայտնության գրքում հարսը իրեն պատրաստել է Եկ Տեր Հիսուս։ Եկ հարսը ասում է Եկ պատրաստեմ ես։ Եվ այս գործապատկերը կա նաև երկերկոցի մեջ։ Հիմա մի փոքր խոսենք բովանդակության մասին։ Ով է այդ աղջիկը Ուবের այդ աղջիկը, որին սիրահարվել էր Սողոմոնը այնքան ուժգին, որ երկ գրեց իր մասին։ Եվ այդ երկը իր 1005 երկերի մեջ կոչեց երկերի երկ։ Երկ երկոց։ Այս աղջիկը սովորական մի հուվուհի էր։ Ոճխարներ էր արած այսն, կարդացիլեք։ Եվ եթե մեր ժամանակներում մարդիկ գնում են հաթուք ինչա կոչվում Սոլյարիսա չէ կոչվում որ սեվասնում են կամ ասենք գնում են Դուբայ հաթուք կամ Եգիպտոս կամ այդպես ցովափնիա տեղեր հաթուք կրեմներով թխեցնում են իրենց մաշկը եւ երևում է որ իրենք այդ հնարավորությունը ունեն ապա այն ժամանակ արևիտակ Սեվանալը խոսում էր մարդու ցածը սոցիալական կառկավիչակի մասին։ Եվ ասում է, այս արևիտակ խանձված մեկն է, որովհետև երբ որջխարներին տան ու արած այսնելով, բնականաբար սրանից ցածր աշխատանք դժվար է դնել, եւ հովուիեր 0 ծեված արևից, արևնա իրան ծեվածrel ոչ թե ծավամորտ էր, այլ արաբից ծեված, եւ թակավորը անցնելիս տեսնում է իրան եւ սիրալվում Եվ ասում է կանանց մեջ գեղեցկագույնը Երկ երկོས་ երկուսի երկուսում ագրված ինչպես Շուշանն է Փշերի մեջ, պատկերացրեք Փշեր, հետո մի հատ Շուշան, այնպես իմ սիրուհին է աղջիկների մեջ երկումա Սողոմոնը։ Եվ հետո երկը փոխվում պոխ, է այսպես, ինքը երկը այնպեսին է որ կարծում եմ այս երկերը երկել են բնականաբար մեկ աղջիկ նա երկում, մեկ տղանա երկում եւ շատ գեղեցիկ էս փոխադարձ գովքը, որովհետեւ աղջիկն էլ իր պեսայինա գովում եւ հետո հարսանյակի նախապատրաստում։ Հետո պեսան գնում է, նշանում է ու գնում է ու չգիտի երբ ա գալու։ Ժամանակը անցնում։ Եվ այս ժամանակի մեջ աղջկա, գիտեք, աղջիկները երևակայությունից ուժ Yerevan, եւի մտածում էսի թակավորներ բա որ գնա ու հետ չգա եւ շատ հետաքրքիր է այս սпасման ժամանակ։ Երազներա տեսնում, սпасումա երրորդ գլուխը, չորրորդ գլուխը, հինգերորդ գլուխը, 5-ի 2-ում գրվածա քնում էի, բայց սիրտը սարթուն էր։ Իսկ այսպես սпасում էի։ Հետո իրան թվումա ը մեր նկարագրություն կա որ իրան թվումա որ եկել է հեսա դուրը պիտի բացի ասում ձայն տվեց, լսեցի, ձայն տվեց։ Հետո ասեցի, ես հաքելեմ, չեմ կարա անեմ կամ հանվելեմ, չեմ կարա հաքնեմ։ Հետո ասումա մինչև գնացի, ծացեցի, էլ չկար, այնքան գեղեցիկը։ Հետո դուրս եկա փողոցները, հարցնումա գիշերով գնումա, հարցնումա։ Չեք տեսել իմ սիրեկանին, ասում են։ աղջիկ ջան։ Ո՞նց է սիրեկանը, գիշերով ինչ էս է լե փողոցները։ Հետաքրքիր գլուխն է սն նկ, նկարագրությունից հետո եւս մեկ անգամ ընթերցելը։ Փորձեք։ 6-րդ գլխում Սիրեականը վերադառնում է իր հետևից եւ ինքը հասկանում է, որ արդեն ունի 60 կին Սողոմոնի երիտասարդության, եթե ժողովողը գրվել էր Սողոմոնի ծեր տարիքում, առակաց է գրվել էր հասուն տարիքում, միջին տարիքում, ապա са իր երիտասարդության տարիներնա դե եթե հաշվենք 700 կինա ունեցել հիմա 60-ը ու ունի 60 թագուհի 60 թագուհի եւ 80 հարջ վերջնական հաշիվը 700 եւ 300-ը եթե չեմ սխալվում հաշվում ենք որ սա իր երիտասարդության տարիներնա ինք դարնալու, ուհութ, դագույի, եւ ինքը 61-երորդնա դառնալու հովուհի թագուհի եւ ամենասիրված թագուհի Դստու մենք Սողոմոնի շատ ռոմանտիկ անձնավորությունն է եղել, որ այսպես երևի զբոսնելիս տեսել է Վուհուն, ոսել է սրանից լավ աղուհի կլինի։ Եվ ինչի՞ է խորթա պատկերը հետաքրքրիջ, որովհետև Աստված նույնն է։ Աrcayn թե չեմ շխալում Եզեկելի մարգարության մեջ ա, որ ասում ա, անձնը կուկուխ, փուչփուկ չէր նայում, նայելու բան էլ չէր։ Ես քեզ վերծրեցի։ Ասպա դու նոր էիր ծնվել եւ երկում մայր եկես գցելեր այդպես հերացել էր դու այդպես արյան մեջ լացում էր քեստիրություն անող չկաես վերծրեցի պահեցի ու դու հասունացար դարցար գեղեցիկ աղջիկ եւ ես ուզեցա քո այդ ամուսնանալ ճարանակությունը տխրուլա չեմ ուզում երկերկոցի մեջ ասեմ մարգարեությունների ժամանակ խոսենք սրան մասին բայց շատ նմանա մեր կյանքին ովքեր են մենք որ աստված անցավ մեր կողքով ու ասեց Ես ուզում եմ քեզ եթ մեղքի ճահճից, քո հուսահատության ճահճից, քո անիմաստ կյանքի ճահճից քեզ հանել։ Ես ուզում եմ քեզ իմ հարս եկիղեցում մի անդամը դարձնեմ։ Ովքեր ենք մենք, ինչ արժանից ունենք։ Եվ շատ գեղեցիկ էս հատված։ Այո, կարելի է որպես խորհրդապատկեր, բայց ոչ թե կոդավորված ճշմարտություն ընդերցել եւ կարծում եմ որ Աստված հենց սա համարել դրել է այս դիրքը Աստվածաշնչի մեջ։ 8-րդ գլխում գեղեցիկ հատվածներ կան, ասಮಾ ինչ կնիքիպես դիր սրտիդ վրա։ Դեթու ասಮಾ մահվանպես զորավոր է սերը։ Շատ ջրերը չեն կարող հագցնել մեր սերը։ ես Սիրո աս գեղեցիկ նկարագրության մեջ մենք մենք հոգևոր ճշմարտություններ ենք ընդունում ինչպիսի ճշմարտություններ առաջինը հասկանում ենք որ անձնական հարաբերություն եթե խորթա պատկերը վերցնենք դեպի վեր ուղահայաց անձնական հարաբերություն աստծո հետ Աստված այսպիսի համեմատություններ անում է ամբողջ աստվածաշնչում դուք կարող եք տեսնել Աստծո եւ իր ստեղծած մարդու սիրո հարաբերությունը Աստված մեզ ստեղծել է որ ծեր ընդունենք իրանից եւ ինքն էլ մեզնից փոխադարձ սեր ընդունի սրա համար ենք մենք ստեղծվել եւ սա յենթադրում է անձնական հարաբերություն Աստծո հետ Աստված հերո տեղում ինչ որ մեկը չի Ես որ կրոններեմ դասավանդում աստվածաբանական համասարանում, ընդ այդ ամենա պրիմիտիվ չենք ասում, ուրիշ բառեր ենք ասում, པարզունակ կրոնների մեջ այսպիսի կրոններ կան հեթանոսության մեջ, որ մտածում են մի կղզիներից մեկում ա՝ դա Խաղովկյանուսյան, ասում ա որ աստված շատ մոտ ա եղել մարդկանց Ու միքին, դիտեք չէ՞ լվացքը ո՞նց է այսենց խփում էին այն ժամանակ, այնպես ափին լվացքով խփելով միամիտ կը պելա Աստուծուն ու աստված նեղացել է գնացել է հիմա հերրու տևում ապրում։ Լրիվ այդ ժողովուրդները դրան են հավատում ու ինքը մեր կյանքի մեջ ինքը կա Աստված, բայց մեր կյանքի մեջ անմիջական մասնակցություն ունի, որովհետեւ այդ ինքինը լվացքի անելուց միամիտ խփելա իրան։ Ամբողջ ժողովուրդներ սրան են հավատում, բայց սա չի զարմանալի, զարմանալի, նայա որ շատ քրիստոնյաներ մտածում են, որ Աստված ին Մենք մեր համար ենք ապրում։ Չափ նմանա այս პარզունակ կրոնին։ Աստվածաշունը ես Ձեր մեջ եմ։ Ես Ձեզ արարել եմ, ես Ձեզ սիրում եմ, յուրաքանչյուրից սիրում եմ ու ուզում եմ որ դուք ինչ տեսնեք, ինչ ճանաչեք։ Մեկ ուրիշ ծայր եղություն կա, որ մարդը սկսում է սիրել Աստծուն, բայց ոչ թե այն Աստծուն, որ իրեն կյանքա պարգևել, այլ այն Աստծուն, որ իրեն հարմար է։ Որտեւայն աստված, որ իրան կյանքա պարգևել, նաև պահանջներ ունի իրանից աստվածաշնչի մեջ պատվիրանների տեսքով։ Սահարմար չի։ Մարդը իր մտքում աստված եւ Հիսուսը ստեղծում, որին շատ նվիրված սիրում է։ Իրա Հիսուսը չի ասում այնպիսի բաներ, որ աստվածաշնչում է գրված։ Իրա Հիսուսը ասում այն, ինչ որ իրանը հարմար է։ Եւ ինքն է ստեղծում իր աստծուն։ Եվ ես կարծում եմ բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են, եսim աստվածն ունեմ, Իրանք իրանք Աստվածն ունեն իսկականից, որովհետև իրանք են այդ Աստուն ձևավորել իրանք մտքի մեջ։ Իսկ իրական ճիշտ մտեցումը նա է, որ մենք բոլորս մեկ Աստված ունենք։ Ընթամենը մեկ Աստված կա։ Եվ այդ Աստվածը իրան հայտնել է Աստվածաշնչի մեջ։ Եվ եթե մենք ուզում ենք Աստուն սիրենք, անձնական հարաբերության հաջորդ քայլը Այսինքն ճիշտ ծեվակերpem սա։ Անձնական հարաբերության մեջ կարևորը ճանաչելն է, ոչ թե հաջորդ քայլը։ Այլ անձնական հարաբերությունը հենց սկսում է ճանաչողությունից։ Դու ինչպես կարաս, ինչ որ մեկի այդ հարաբերություն ունենաս, եթե չես ճանաչում իրեն։ Ինչպես կարող ես սիրել աստուն, եթե դու չես ճանաչում իրեն։ Դու կարող ես սիրել աստո գաղափարը, Դու կարող ես սիրել հոգևոր լինելը։ Բայց եթե դու սիրում ես Աստուն կամ ուզում ես սիրել Աստուն, Աստված իր խոսքի մեջ ասում է, եթե ինձ սիրում եք, իմ падիրանները պահեք։ Ես эсպես եմ սերը տեսնում, որ դու իմ խոսքը հարգում ես, որովհետև Տեր Հիսուսը մեզ սովորեցնում էր, ասում էր, այսպես աղոթեք. Հայր, մեր, որ երկնքում ես, մենք հայր ունենք երկնքում, եւ հայրական սերը Այո, համեմատությունը սիրո միայն ամուսնական սիրով չի համանալապակվում։ Հայրական սեր, հայրական սերը ընդհատում է, որ հողը խոսքը հարգող կա։ Եթե հողը խոսքը չես հարգում, Աստվածաշունչը ասում է՝ սուտ է, որ իրան սիրում ես։ Ավելի լավ է այսօր իմանալ ճշմարտությունը, ապա աշխարհես եւ Գինասած ծոմոտ, ոս աստեր։ Կներես, այսքան տարի ինձ թվացել է քեզ սիրել, ես բայց քո խոսքը չեմ ողել։ Հիշում եք Տեր Հիսուսը ինչ ասեց սիրելու վերաբերյալ։ Ասած՝ «Մի մարդ երկու ворթի ունի»։ Մեկին ասած, «Ես գործը պիտի անես», ասած կանեմ ու ճարեց։ Էն մեկին ասած, «Ես չեմ անի, հետո փոշի մանես, խիղճ ջիրան տանջես ու գնաց արես»։ Ո՞վ է հորը սիրում։ Նա ով շուրթերով ասեց՝ «Բերնեմ Աստոզորյանը» տենաով իր կյանքով ցույց տվեց, որ իր պատվիրանները հարգում է։ Հնազանդությամբ։ Ո՞վ աստծուն սիրում։ Անձնական հարաբերության մեջ կարևոր է ճանաչողությունն եւ ճանաչողությունից անհնարա մարդը ճանաչի աստծուն ու իրան չսիրի, որովհետեւ է ստիե զերքում, եթե կամ մեկ էակ, որը ամենաշատն է արժանի ինձ սիրուն, դա աստված է։ Որովհետեւ ինքը մեզ սիրེད་ այնpis-ի սիրով։ Կիրակյորը դրա մասին եմ խոսել որ երբ որ մենք ճշնամի ենք իրեն ինքը իր ինք ճշնամիներին ինք ինք, ինք սիրեց մենք ճշնամի ենք երբ որ մենք մեղք են գործում մենք աստուծո ճշնամին են եւ ինքը իր ճշնամիներին սիրեց եւ ինքը մեզ փրկեց մեզ ներեց մեզ վերցրեց սրբեց իր որդուն զոհեց որ կարողանա մեր մեղքերն ների հենց քան սիրում ավեզ Սիրումա որ այդ ամեն ինչից հետո երբ որ մենք ընկնում ենք ինքը համբերում ա ու բարձրացնում ա մեզ։ Օֆսեի մարգարեության մեջ կտեսնենք այս ծերը ուրա հասնում աստծո ծերը զորավոր ա։ Բայց նաև այս հարաբերությունը ոչ միայն անձնական պիտի լինի, այլ նաև բացահայտ, ինչը նշանակում բացահայտ Գիտեք, մենք ChatGPT-ն ենք այսինքն։ Իհարկե կա ժամանակ, երբ որ մարդը կոկարոզելու ժամանակն էլ գա ոչինչ։ Ոչ թե կա ժամանակ, որը ծեր է թակուն, բայց այդ ծերը չի կարա հավերժ թակուն մնա։ Գիտեք, երբ ենք մենք ալիճից էսպես ասեմ, երբ որ դու դառնում ես հավատացյալ, Եթե որ դու դառնում ես Քրիստոսի աշակերտ, եթե որ որոշում ես կայացնում որ ապրելու ես հավատքի կյանքով, գիտեք ինչա տեղի ունենում, բոլորը հերդիտակները վերցնում են ու սկսում են քեզ նայել, թե դու ոնց ես ապրում։ Մինչև այդ դու սովորական մարդ ես։ հեն, Հենց դարձար հավատացյալ, իրանք արդեն նայում են քեզ։ Էդպես է բոլոր թակավորական ընտանիքների հետ տեսեք ասենք Անգլիայի թակավորական ընտանիքը Իսպանիայի թակավորական ընտանիքը ինչու իրենց թեյ խմելը կամ թեյ խմելուց թե իրենց վրա ཐաբելը հայտնվում լուրեր ու ինչի ասենք այնքան մարդ կա թեյը խմում ཐապումա իր վրա կամ թակավորական ընտանիքի թագաժառանգներից մեկը կամ թագաժառանգը ամուսնացավ ու զրկվեց ամուսնացավ երկու անգամ ամուսնալուծված կնոջ հետ ու զրկվեց ագա ժառանգ դառնալու իրավունքից զրկվեց իր տիտղոսներից։ Այդ քիչ մարտա երկու անգամ ամուսնալուծվացի հետ ամ, ամուսնանում։ Ինչու՞ լուրերում չի գնում, հենց իրանց են հետեւում։ Պապարացիները, չէ՞ գիտեք, որ թակոն գնում են, տեսնեն ի՞նչ է անում, ում հետ է, ի՞նչ, ինչ է ուտում։ Չգիտեմ, արքայազն ես ինչ է պիցայեր ուտում, հայտնվում է լուրերում։ Ու բոլորը կարծում են։ Ինչու՞ որով էтеп թակավորական ընտանիքի անդամներին հետևում են։ Հիմա ես մեզ եմ ասում, երբ մենք Քրիստոսին ընդունում ենք Տեր ու Փրկիչ, մենք դառնում ենք թակավորների, թակավորի ընտանիքի անդամ։ Էդպես է գրված։ Դուք ոษฐիներ որ եք, որթե դե գրված Քրիստոսով։ Քրիստոս ավակ եղբայրն է։ Դուք մյուսները այս ընտանիքի անդամներ եք և աշխարը սկսում է քեզ հետ ել։ Քոնտանիքն է սկսում քեզ հետ ել։ Անձնական հարաբերությունը նաև ընդհادرում է դավանություն, որ մենք դավանենք այն, ինչ հավատում տեսնեն, տեսնեն, միցները, դավանիր, դա, որ հավատում ենք։ Սիրում ես Աստծուն։ Թող մյուսները տեսնեն քո սրբության կյանքը։ Սիրում ես Աստծուն։ Դավանի՛ր, да, որովհետև Հովանեսի ավետարան 12-րդ գլխի 42-43 խոսքերում ասում է շատերը հավատացին, բայց չեն դավանում։ Փակեին Պահոնդա, որտեղ վախենում են, որ հասարակությունը իրancs կմերժի, հասարակությունը իրancs կասի դուք էլ մեր մեջ տեղ չունեք, գրվածա ժողովրաններից դուրս կգցեն։ Սիրում ես։ Այդ ցերը ənքան մեծ ցերա, որ արժի դրա մասին երկել։ Եվ դրա համար տարիկով տղամարդիկ կանայք եկիղեցում երքում են Աստծո սերը փառաբանում են Աստծուն մենք չենք ակամաջում դրանից եւ երրորդը այս անձնական սիրո հարաբերությունը որ դառնում է բացահայտ ծիրոջը դառանելու հարաբերություն նաեւ նրան մեծարելու եւ նրան ծառայելու հարաբերություն պիտի դառնա որտեւ մենք մեր հնազանդությունը Աստծուն Այսцо խոսքին նաև դրսեւորում ենք իրեն ծառայելու մեջ։ Եվ ծառայությունները դրանք տարբեր են, միայն կարոզելը չի։ Ծառայությունները շատ տարբեր են, բայց դու ինչ որ անում ես, անում ես հանուն իր արխայության։ Եվ գիտեք, այստեղից ինքս իրավել են երիտասարդական կոնֆերանսի պիտի խոսեմ, ու արդեն մտքիս մեջ ունեմ այսօրվա նախապատրաստության մեջ ունեմ սա, որ մեր առաքելությունը, եթե մենք մեր առաքելությունը դարձնենք արխայության համար ապրելը հասկանում եք սրբությունը նպատակ չի սրբությունը միջոց է ապրել, չի, մի ե, որ մարդիկ տեսնեն քո կյանքը ուզեն այդպես ապրել հնազանդությունը նպատակ չի հնազանդությունը միջոց է որ մարդիկ տեսնեն բարի գործերը նպատակ չեն նրանք միջոց են նպատակը հոգիները աստծո համար շահերն է նպատակը քրիստոսի կորածին որոնելն ու ապրեցնելն է։ Եվ նա մեզ այնքան է սիրում, որ մեզ որոնեց, գտավ ու ապրեցրեց։ Եվ ասում է, եթե դուք ինձ սիրում եք, լծպեք նույն գործին, օգնեք ինձ մյուսներին որոնելու, գտնելու եւ ապրեցնելու մեջ։ Եվ մեր ամբողջ կյանքը փոխվում է, հարմարվում ենք այս նպատակին եւ մեյանում ենք այս սիրո առաքելությանը։ Ես կարծում եմ որ այս գերեզիք երկը երկերկոցը երկ, որ տեղը գտել է Աստվածաշնչում հադուկ կոդավորված գիտելիք ունի իր մեջ բայց ունի գերեզիք խորհրդապատկեր։ Սիրո վայල්քի խորհրդապատկեր։ Եվ եթե ճիշտ է ցույց տալ, որ Աստված ինքն է ստեղծել դղամարթու կնոջ մինչև սերևինքն է ամուսնության հերինակը, ինչպես կտեսնեք ցնդոց գրքում, այնպես պիտի ասեմ, որ կան նաև վայելք այս հոգևոր հարաբերության մեջ, որ մենք ունենք մեր աստծոյի, որ պես եկեղեցի Քրիստոս պեսայ է, եւ նրան հնազանդվելու, նրան ծառանելու եւ նրան ճառայելու արժույն։ Այս ամենի մեջ կա վայելք։ Առաջարկում եմ կանգնենք ու աղօթենք։ Եվ աղաթենք այս դասը։ Ում, չնորակալ ենք դեր։ Շնորակալ ենք նաև երկերկոց գրքի համար դեր։ Եվ այս հրաշալի ուսուցման համար, որ բարգևում էս մեզ դուր որ ամեն անգամ այս դիրքը կարդալուց եւ գնահատենք մեզ սիրողներին եւ նաև ավելի Զուհաբեր սիրով սիրենք մարդկանց եւ հատկապես մեր ընտանիքի անդամներին և նաև այս ամենի մեջ տեսնենք եկեղեցու եւ Քրիստոսի խորհրդապատկերը եւ ընդունենք քեզանից այդ ցերը եւ մեր հնազանդությամբ ապածյացենք, որ այդ ցերը փոխադարձ է։ Ոշնից մեզ, առաջնորդի մեզ մեր ընդածքի մեջ եւ քո զավակների կյանքում արաբարիկ ու ողորմություն։ Խնդրում ենք Et Iesus Christus sanctus, amen.